Սյունիք հեռուստաընկերության եթերում լուրեր լրատվականն է, բարև ձեզ։ Գործադիրը հերթական նիստին վավերացրել է Հայաստանի Եվրասիական զարգացման բանկի և Լիդիան Արմենիա ընկերության միջև նախորդ տարի կնքված համաձայնագիրը, ըստ որի Լիդիան Արմենիա ընկերության բաժնե տոմսերի մի մասը կտնօրինի Հայաստանի կառավարությունը։ Ոստիկանության Շիրակի մարզային վարչության նախկին պետ Արամ Ղազարյանն էլ նշանակվել է լոռու մարզպետ կառավարության հունվարի 18-ին նիստի կարևոր արձանագրումները ներկայացվող տեսանյութում։ 2023 թվականի փետրվարի 22-ին Հայաստանի կառավարության, Եվրասիական զարգացման բանկի և Լիդիան Արմենիա ընկերության միջև կնքված փոխհմբռնման հուշագրի հիման վրա Լիդիան Արմենիա ընկերության բաժնե տոմսերի 12.5%-ը կանցնի Հայաստանի կառավարությանը։ Այս մասին որոշումը գործադիրը հաստատեց հունվարի 18-ի նիստին։ Նախագիծը ներկայացրեց Էկոնոմիկայի փոխնախարար Անի Սպիրյանը։ Հուշագրով նախատեսված է դիտարկել ամուսնարի հանքավայրի նախապատրաստական, շինարարական և հետագա շահագործման աշխատանքների շարունակման հնարավորությունը։ Ծրագրի արդյունավետ իրագործման համար Լիդիան ընկերությունը պարտավորվել է ապահովել առնվազն 250 միլիոն դոլարի չափով ներդրումներ։ Ծրագրի շինարարության ընթացքում Լիդիան ընկերությունը պարտավորվել է վճարվող բնապահպանական հարկից ազդակիր համայնքներին բնապահպանական ծրագրերի իրականացման համար մասնանումներից բացի տրամադրել նաև 7 միլիոն դոլարի չափով համարժեք դրամի չափով տարեկան ֆինանսական աջակցություն յուրաքանչյուր 12 ամսյա ժամանակահատվածի համար։ Անդրադառնալով նախագծին, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հիշեցրեց, որ վերջին 6 տարվա ընթացքում անընդհատ առնչվել են ամուսնարի հանքի հետ կապված խնդիրներին և եղել են բազմաթիվ մտահոգություններ։ Այն ժամանակ, երբ մենք այդ բոլոր հարցերի պատասխանները ստացել ենք, հնարավոր ենք համարել նախագծի շարունակությունը, շարունակումը, և նաև շատ ողջունելի է, որ ներդրողները իրենք թերևս այդ թվում մի քանի այլ օրինակի հետևելով իրենք ցանկացել են, որ կառավարությունը, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իդեմս կառավարության մասնակցություն ունենա և բաժնեմաս ունենա այդ նախագծի մեջ։ Գործադիրի ղեկավարը շեշտեց, բացի օրենսդրությամբ սահմանված վճարումներից, այդ թվում թիմերին, լրացուցիչ, ամեն տարի ազդակին համայնքներին կվճարվի 7 միլիոն դոլար, այսինքն այդ գումարը մուտք է արվելու համայնքների բյուջը, տվյալ դեպքում ազդակին համայնքներն են Սիսիանը, Ջերմուկը և Վայքը։ Ամուսարի հանքի շահագործումը այս մոդելով կարծում եմ բազմաթիվ մտահոգություններ փարատում է և նաև լրացուցիչ խթան կլինի Հայաստանի տնտեսական աճի և տնտեսական զարգացման համար։ Գործադիրն ընդունեց նաև Հայաստանի և Ասիական զարգացման բանկի միջև 2023 թվականի նոյեմբերի 27-ի ստորագրված Երևանի քաղաքային զարգացման ներդրումային ծրագիր վարկային համաձայնագիրը։ Նախագիծը ներկայացրեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Քրիստինե Ղալեչյանը։ Ըստ համաձայնագրի, Ասիական զարգացման բանկը Երևանի ենթակառուցվածքների զարգացման համար կտրամադրի 60 միլիոն 90 հազար եվրո վարկ։ Ծրագրի շրջանակում կառուցվելու է Իսակով Արշակունյաշ ճանապարհահատվածը, որը միմյանց կկապի Երևանի մի քանի վարչական շրջաններ, իր վրա վերցնելով տրանսպորտային մեծ հոսքեր և նվազեցնելով խցանումները։ Համաձայնագրով նախատեսվում է նաև Հրազդան գետի վրա կառուցել 269 մետր երկարությամբ երկաթբետոնե հեծաններով կամուրջ։ Արշակունյաս պողոտայում էլ կառուցվելու է թունելային անցմամբ և շրջանաձև երթևեկությամբ ճանապարհային հանգույց։ Նախագծի մասին խոսեց նաև Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Իրականում այս ճանապարհի կառուցումը բավական երկար ժամանակ քննարկված բոլոր տեսակի ուսումնասիրությունները անցած նախագիծ է, որը որ էականորեն կբեռնաթափի ավտոճանապարհային երթևեկությունը տվյալ հատվածում, մասնավորապես հաղթանակ կամուրջը որոշակիորեն կբեռնաթափվի և Մոնտեմելքոնյան ճանապարհը ուղիղ կկապվի Արշակունյաց պողոտայի հետ, բայց ուզում եմ հատուկ շեշտել, որ այս ճանապարհի կառուցումը նաև շատ կարևոր է մեկ այլ ավելի մեծ նախագծի տեսանկյունից, դա նորագյուղի և հարակից տարածքների նոր թաղամասի կառուցման նախագիծն է, որի վերաբերյալ արդեն մի քանի օտարերկրյա հայտնի ճարտարապետների հետ քննարկումներ են իրականացնում։ Գործադիրը նիստի ավարտին որոշում ընդունեց լոռու մարզպետի թափուր մնացած պաշտոնի նշանակել Արամ Ղազարյանին, որը մինչև 2023 թվականը եղել է ոստիկանության Շիրակի մարզային վարչության պետը։ Կառավարությունը դրական եզրակացություն տվեց նաև չզեկուցվող 32 հարցերին։
Հարևան Իրանը երկրի տարածքում վերջերս տեղի ունեցած ահաբեկչության պատասխանատուներին չի ներում, հարվածները հասցրել Սիրիայում, Իրաքում և Պակիստանում մի շարք թիրախների, թե ինչով կավարտվի վրեժխնդրությունը դժվար է ասել, բայց որ Իրանին պատերազմի մեջ ներքաշելը որևէ կողմի ձեռնտուչը, փաստ է։ Իրանը վրեժել ուծում Քերման քաղաքի գերեզմանատանը տեղի ունեցած պայթյունների զոհերի համար, հարվածներ հասցնելով Իրաքում, Սիրիայում, Պակիստանում մի շարք թիրախների։ Թեհրանի դեմ վաղուց տարվող հիբրիդային պատերազմի հետևանքներից են որոտացող պայթյունները։ Այսպիսով փորձում են ներսից փլուզել մեր հարևան երկիրը, որն էլ իր հերթին չի զլանում դասեր տալ հակառակորդներին։ Կարծում եմ իրենք շոշափել էին այդ երկրների զարգերակը, թե Պակիստանի մասով, թե Իրաքի, և ստահեն, որ չի դերելու իրենց նկատմամբ պատասխան արվածներ, որտեղ գոնե Պակիստանի դեպքում դա շատ ռիսկային գործողություն է, Պակիստանը ոչ Սիրիա է, ոչ Իրաք, ոչ էլ այլ երկիր, դա միջուկային ինտերեսն է 200 միլիոն բնակչությամբ, որը որ կարող է Իրանին ծանր և ցավոտ արվածներ հասցնել։ Պատասխան վրիժառուական, ինչ որ առումով նաև կանխարգելիչ գործողություններ իրականացնող Իրանը հնարավոր է ներքաշվի լայնածավալ ռազմական գործողությունների մեջ։ Իրանագետը դժվարանում է միանշանակ պատասխան տալ, բայց համոզված է, ուղղակի ռազմական բախումները ոչ մի կողմին էլ ձեռնտու չեն։ Թեհրանը ավելի շուտ կշարունակի հակառակորդների դեմ պրոքսի միջնորդավորված պատերազմ իրականացնելը։ Դա անում է ներգաղուր արևելյան իր պրոքսի խմբավորումների միջոցով։ Դրանք բավականին լավ զարգացած խմբավորումներ են, դա բոլորն էլ արդեն գիտեն, Հեզբոլլահն է Լիբանանում, Պաղեստինում համասնող իսլամական ջիհադը, Իրաքում շիիթական խմբավորումներ են, որոնց միջոցով անընդհատ հարվածներ են հասցվում Իրաքում գտնվող ամերիկյան ռազմաբազաների, շիիթական հութի տեղախմբերը Յեմենում, որոնց միջոցով հիմա ուղղակի տորպեդավորվել է ժեկական ծովային նավագնացությունը, և մի շարք այլ խմբավորումներ, որոնք որ գտնում են Իրանի ազդեցության ներքո, Իրանը ֆինանսավորում և զինամթերքի մատակարարում այդ խմբավորումներին, և այդ խմբավորումների միջոցով Իրանը միջնորդավորված պրոքսի պատերազմ է մահում իր հակառակորդ երկրների դեմ, ինձ դա ԱՄՆ, Իսրայելը կամ այլ ինչ-որ երկիր։ Հատկապես մերձավոր արևելքում ստեղծված բարդ ժամանակահատվածում ռիսկային է Իրանի պես հզոր ռազմական ներուժ ունեցող պետության նման թշնամի ունենալը, բայց Թեհրանի հակառակորդները հանգիստ չեն նստի։ Հատկ փորձեն Իրանը քանդել ներսից, ահաբեկչական կազմակերպությունների, ահաբեկչությունների և այլ միջոցներով, բայց ես ուղղակիորեն Իրանի հետ պատերազմելը կարծում եմ այս պահին աշխարհում որևէ մեկի շահից չի գա։ Ես Միացյալ Նահանգների նման երկրորդ աշխարհի թիմը գերդերությանը այս պահին դեռ չտար Իրանի հետ ուղղակի պատերազմի մեջ մտնել։ Մեր օրերում աշխարհում շատ արագ է իրավիճակ փոխվում, թե ինչպես կմարեն թե ժողջախները դժվար է ասել, բայց որ կողմերն անզիջում են, փաստ է։ Իդեպ, Պակիստանն էլ չուշացրեց պատասխանը, հարվածներ հասցնելով Իրանի Սիստան և Բելուջիստան նահանգում զինյալների թաքստոցներին, ինչի հետևանքով առնվազն 7 մարդ է զոհվել։ 20 տարուց ավելի է Կապանում ցերեկային կենտրոններին կից գործում են բարեգործական ճաշարաններ։ Այստեղ օրական 1 անգամ անվճար սնունդ է տրամադրվում կարիքավորներին ու հաշմանդամներին։ Առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությունն այս գործունեությամբ նպատակ է դրել շահառուներին ոչ միայն սննդով աջակցել, այլև օգնել դուրս գալու մեկուսացումից։ Ծախսերը հոգում են Հայաստանի Հանրապետության կառավարությունն ու Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Ուտելիքներից ամենաշատը բորշ, բորշն է, որ իրոք լավ տալիս են, մատաղարում են, իսկ մնացածը վատը չեն։ Բորշի համից է որոշում Արթուրը, թե ով է այդ օրը խոհարարը, ձեռագրերը անգիր գիտի։ Նաև այսպես է հաջողախոսում բարեգործական ճաշարանի կանանց։ Երկրորդ կարգի հաշմանդամներ են ինքն ու կինը։ Տարիները արդեն ամեն օր ընդմիջման ժամին Կապանում գործող բարեգործական ճաշարան են շտապում։ Երեխաներ չունեն, բայց երկու հոգանոց փոքր ընտանիքի համար անվճար սնվելը մեծ օգնություն է համարում։ Միայն թոշակով ապրել չի ստացվում, ասում է։ Սնունդը նորմալ, շատ հիասքանչ, մատակարարումը նորմալ։
Ուզբեկական փլավից մինչև կարտոֆիլի պյուրե ու սպաս, վերջում էլ քաղցր թեյ կամ սուրճ թխվածքա բլիթով։ Բարեգործական ճաշարանի հարուստ ճաշացանկն է։ Մեկ մարդու պես ամեն օր նույն ժամին նույն հասցեում են հանդիպում շահառուները։ Սեղանի շուրջ բոլորը քչախոս են, թեյի մատուցման ժամանակ է զրույցը բացվում։ Մասնագիտությամբ վարորդ Վարդան Բաղդասարյանը տան միակ կերակրողն է։ 10 տարի է արդեն ընտանիքով օգտվում են բարեգործական ճաշարանից։ Ինքը տեղում է սնվում, մյուսների բաժինն էլ հետը տուն տանում։ Միջային աշխատավարձ ասենք ստանալը ես ցեից օգտվում եմ, տանում եմ երեխեքը, կուշտ է մնում, բող չկա։ Օրական մեկ անգամյա անվճար սնունդը միայնակ ապրող Այլվալ Ադամյանի կարծիքով լիովին բավարար է։ Կարճատեսության պատճառով աշխատան գտնել չի կարող, կերակուր պատրաստել նույնպես։ 35,000 թոշակ ստանում եմ, բայց շատ մեծ օգնություն է ինձ համար սա։ Հետո ասեմ էլի, ես ամեն ինչ որ պատրաստում են, ամեն համեմունքներ կա միջ, ինքը շատ համեղ, գերակուրները լավն է, էլի։ Մենակ եմ ապրում, ոչ մեկը չունեմ, հարազատները Երևանում են։ Մենակ եմ ապրում, դժվարությունով եմ ապրում, ոչ նպաստ եմ ստանում, ոչ թոշակ եմ ստանում։ 20 տարուց ավելի է արդեն ցերեկային կենտրոններին կից գործող բարեգործական ճաշարանները փորձում են ինչ-որ չափով մեղմել կարիքավորների ու հաշմանդամների հոգսերը։ Հարակելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությունը ի սկզբանե նպատակ էր դրել այս կերպ տարեցներին ու կարիքավորներին ոչ միայն սննդով աջակցել, այլև օգնել դուրս գալու մեկուսացումից։ 2006 թվականից հաշվի առնելով այն հանգամանք, որ Բաղաբերդ, Ձոր, Քալիձոր ազգաբնակությունը, սոցիալապես անապահով ազգաբնակությունը, տրանսպորտի խնդիր կար, գալիս էր հասնում էր Հունան Ավետիսյան փողոցը, Մինաս Պապյան փողոցը, կազմակերպության նախագահ հանձինս Հրիփսիմի Կիրակոսյանի գտա, որ պետք է մեկ երկրորդ բարեգործական ճաշանը գործի այդ թաղամասում։ Ֆինանսների սղության պատճառով ընթացքում Մինաս Պապյան հասցեինը փակվեց, կարճատարից հետո վերաբացվեց։ 15 թվականից սկսած դիմեցինք Զանգեզուրի պղնձամոլի իդենային կոմբինատի ղեկավարությանը, մեզ ընդգրկեցին սոցիալական ծրագրի մեջ և հարց բարձրացվեց, որպեսզի Մինաս Պապյան 8 բարեգործական ճաշարը նորից սկսի գործելը։ Վերանորոգումից հետո սկսվեց այս բարեգործական ճաշարանի աշխատանքները։ Կոմբինատի կողմից տրամադրվող ֆինանսական աջակցությունը տարեստարի սկսեց աճել, նշում է Լևա Պողոսյանը։ Սպասարկում են Կապան քաղաքին, օգնում տանը միայնակ ու անժառանգ ապրող տարեսներին։ Ձորքի 20-ում այս պահին հաշվառված են 46 շահառուներ, որոնք օգտվում են բարեգործական ճաշանից, որից 6-ը Արցախից գաղթվածներ են, մնացածը տեղացիներ են, իսկ 60 շահառուներ են օգտվում են այս ճաշանից։ Արակելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությունից տեղեկացանք, որ Կապանում գործող 2 բարեգործական ճաշարաների համար տարեկան տրամադրվում է ավելի քան 20 միլիոն դրամ, որից մոտ 8 միլիոնը կառավարության բաժինն է, իսկ 6.5 միլիոնը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատինը։ Մնացած 5.5 միլիոնից ավելին այլ աղբյուրներից է հատկացվում։ Մեկ շահառուի վրա օրական ծախսվում է 808 դրամ։ Միջազգային լրահոսից Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը մեկնաբանելով Իսրայելի և Պաղեստինի միջև ռազմական գործողությունները ընդգծել է. Մերձավոր արևելքի հակամարտության կարգավորման գործընթացում վերջակետը կդրվի միայն Պաղեստին պետության ստեղծմամբ։ Առանց Պաղեստինյան պետության ստեղծման անհնար է խաղաղության հասնել տարածաշրջանում։ Լավրովն այս մասին հայտարարել է 2023 թվականի ռուսական դիվանագիտության արդյունքների ամփոփմանը նվիրված մամուլի ասուլիսում։ Ըստ նրա պետք է ստեղծվի գործունակ պետություն, որը կհամապատասխանի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի դրույթներին և կկարողանա ապահով ու խաղաղ ապրել Իսրայելի կողքին։ Միջազգային միջնորությունները հաջորդիվ։ Իսրայելի ռազմաօդային ուժերի կործանիչներն ու անօթաչուները 19 հրթիռային հարված են հասցրել Լիբանանի հարավում գտնվող Հեզբոլլահ Շիա կուսակցության զինված կազմավորումների դիրքերին, տեղեկացնում է 10 գործակալությունը։ Ռուսաստանի Դաշնության և Չինաստանի ժողովրդական հանրապետության հարաբերություններն այսօր ապրում են պատմության լավագույն շրջանը, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Չինական պատվիրակությունը Շվեյցարիա կատարած այցի ընթացքում հրաժարվել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ հանդիպելուց, չնայած նման բանակցություններ կազմակերպելու ցանկություններ հայտնել ուկրաինական կողմը, գրել է Պոլիտիկո առցանց հրատարակությունը, վկայակոչելով ամերիկյան անանուն աղբյուրները։
Միացյալ Նահանգները նոր հարվածներ է հասցրել Եմենում Հութիների մի քանի օբյեկտների, այն բանից հետո, երբ Հութիները շարունակել են թիրախավորել Կարմիր ծովում առևտրային նավերը։ Այդ մասին հաղորդագրություն է տարածել ԱՄՆ զինված ուժերի կենտրոնական հրամանատարությունը։ Ռուսաստանի քաղաքացիները 2023 թվականին ամենաշատը բիզնես են բացել Վրաստանում, գրանցվել է 13,000 իրավաբանական անձ։ Երկրորդ տեղում Ղազախստանն է 6,100 իրավաբանական անձի գրանցումով։ Մարզական լրահոսից Ֆրանսիայի ֆուտբոլի ազգային հավաքականի նախկին անդամ Եվրոպայի չեմպիոն Նիկոլա Անելկան հայտարարեց Հայաստանում ֆուտբոլի ակադեմիա բացելու մտադրության մասին։ Նա ելույթ է ունեցել Խորեն Հովանիսյանի անվան ֆուտբոլի ակադեմիայում։ Սաների հետ հանդիպման ժամանակ Անելկան պատանի ֆուտբոլասերներին հորդորեց մեծ ֆուտբոլիստ դառնալու ճանապարհին ժպիտով և երջանկությամբ մասնակցել յուրաքանչյուր մարզման և խաղադաշ մտնել մեծ տարերքով։ Մարզական միջնորությունները հաջորդիվ։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան թարմացնում է տարբերանշանը, այն խորհրդանիշը, որը տարիներ շարունակ ուղեկցել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային և ազգային ընտրանիներին, այսուհետ ներկայանալու է նոր տեսքով։ Հայաստանի շախմատի կանանց առաջնության միանձնյա առաջատարը 5 միավորով Սուսաննա Գաբոյանն է, 4-ական միավոր ունեն Միլենա Գասպարյանը, Աննա Խաչատրյանը, Մարիամ Ավետիսյանը։ Տղամարդկանց առաջնության առաջատարը մնում է Սամվել Տեր-Սահակյանը, 6-րդ տուրի բոլոր պարտիաներն ավարտվեցին ոչ ոքի, առաջնության ավարտին մնաց 3 տուր։ Իսպանացի թենիսիստ աշխարհի երկրորդ ռակետ Կարլոս Ալկարասը դուրս եկավ Ավստրալիայի բաց առաջնության 3-րդ շրջան։ Նա մրցեց աշխարհի 46-րդ ռակետ իտալացի Լորենցո Սոնեգոյի հետ։ Մոտ 3.5 ժամ ձգված մրցախաղի արդյունքում Ալկարասը հաղթեց 4 սեթերից հետո։ Եղանակի մասին հունվարի 19-ից 20-ը 21-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը հունվարի 20-ից 21-ը աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Լուրեր հաղորդակցությունների եթերում ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, միշտ հանդիպում։